Բարի երեկո, հանդիպում Փաստաբանի հետ եթերում, ես Արթուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ Փաստաբան Տիգրան Հայրապետյանի հետ, բարի երեկո. Բարև ձեզ. Պարոն Հայրապետյան, խոսենք ընդհանրապես դատախազության այսպես գործառույթներից եւ նրա անկախ լինելուց, հա? Ճիշտ եք ասում, որ տեսեք, էլի պետության բնականոն գործնեության հետ կապված քանի մեխանիզմներ կա, դա արդարադատություն իրականացնում է։ Եվ շատ մեծ մարմինա դատախազությունը, ով պետք է անկախ լինի, ճիշտ նշեցիք շատ, հետևի օրենքների իրականացմանը, հանցագործությունների բացահայտման գործընթացի հետ կապված զգալի ներդրում ունենա, կառավարում ունենա, հսկողություն իրականացնի, և ըստ էության ամբողջ քերիրավական համակարգի նաև օրենքների աշխատելու մասով դատախազությունը էլի զգալի դեր ունի Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա դատախազության հիմնական գործառույթը նաև հանցագործությունները թույլ տալը, այսինքն գտնել են գործոնները, որ ազդում են հանցագործության ծախման կամ այդ ավելացման հետ կապված, հայտնաբերի դրանք, հսկողություն իրականացնի, որպեսզի քրեական գործերով որևէ անմեղ անձ չդատապարտվի, որ բոլոր մեղավորները հանցագործությունը բացահայտեն ու բոլոր մեղավորները պատիժ կրեն։ Ուրեմն նախկինում էլի, ինչպես ասեցինք, նախկինում կա խաղի կանոններ ու դատախազությունը հասկում էր, որ օրինակ միշակ ծանր հանցագործությունը հանցագործների պարագայում անձլիներ պատասխանության ենթարկվել, պատիժ կրել։ Այս դեպքում այսպիսի պատվեր չկա իմ խորին համոզմամբ միջեցված դատախազության առաջ, գոնե հանցագործությունների բացահայտման ու անձիկ պատասխանատվության ենթարկվեն, պատիժ կրեն դրանց իմաստով։ Ես դատախազությունը շատ ավելի ազատ է հիմա, ու այդ ազատությունը ինքը ի օգուտ իմ խորին համոզմամբ իրեն է օգտագործում, ի օգուտ իր աշխատակիցների հավանաբար ֆինանսական բարօրության, ընտանիքի, չգիտեմ, բարգավաճման եւ այլն, ու խաղի կանոններ է թելադրում դատախազությունը առաջինը քնչական մարմինների համար, ու խաղի կանոնների մեջ, եթե ինքը որևիցե բանը պահանջում, և եթե ստանում է դա, քնչական մարմինն էլ այդ պայմանը կատարելուց հետո իրենք են ազատություն ստանում, ու իրենք էլ խաղի կանոններ են փոխում ընդհանրապես քերիրավական դաշտում, այսինքն ստացում է շղթա։ Շղթա է ստացում, ու հանցագործությունները չի բացահայտվում, նախաքննություններ չի կատարվում, ու անձիկ պատասխանատվության չեն ենթարկվում, պատիժ չեն կրում հանցագործություն կատարողները, ու դա ի շնորհիվ մեր հարգելի դատախազության, որտեղ դատախազությունը խաղի կանոններ է թելադրում, ճիշտ է, դատախազությունը փորձում է նաև իր ազդեցությունը դատարանների վրա է, այսինքն դատախազությունը լինելով այսպիսի մարմին, նաև ինքը փորձում է իմ խորին համոզման գործադիր մարմնի անունից նաև դատարանների վրա փորձի որոշակի ձևով։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում, հիմա առարկ է կատարվել ու քնչական մարմինները պետք է բացահայտեն առարկը։ Օրինակ, մի հատ այսպիսի դեպք եմ ուզում պատմեմ, իմ անգամ պատրաստեմ անունները ասեմ, իմ վստահորդը, ունենք մի աղջիկ, Կարինե Նազարյան, երկար տարիներ ուրեմն մեկնում է Հայաստանից Էմիրատներ, ամուսնանում է այնտեղ հարուստ արաբի հետ, հետո լինելով հայրենասեր, համոզում է իր ամուսնուն, որ գնանք Հայաստանում ներդրումներ անենք, ու արդեն 5-6 տարի մեր հայրենակցի ամուսինը սիրով ներդրումներ անում Հայաստանում կնոջ միջոցով։ Ուրեմն Կարինե Նազարյանը գալիս է Հայաստան, գնում է հողատարածքներ, այդ գյուղերում ու փորձում է այդտեղ հյուրանոցային համալիրներ կառուցի, հանդիպում է շինարարի հետ պայմանավորվում են, գումարներ է տալիս, կոնկրետ առաջի գործարքը $220,000 կարգի մասին է մոտավորապես, հետո գնում է Էմիրատներ, 5-6 ամիս հետո գալիս է, տեսնում է այդ շինարարությունը աղավաղվել է, տեսնում է, որ շինարարության ոչ մի նորմ չի եղել, տեսնում է, որ առաստաղը մի 50 սանտիմ ներքև է, զուգարաններում չգիտեմ, չկա այդ ծխատարերը, մի խոսքով խայտառակ իրավիճակ, հա, ու այդ իրավ դրած գումարները յուրացվելա, այդ շինությունները պետք է քանդվեն, դիմում է, որպեսզի վնասի հատուցում ստանա, դատարանը դիմում, դատարանում այդ ով շինարարը գալիս է, ասում է, բայց ես չեմ կատարել այդ շինարարությունը,
ու խնդիր առաջանում, բա ով է կատարել շինարարությունը։ Փաստորեն սուտ բացադրություն է լինում դատարանում, սուտ ցուսմունք, դիմում ենք, որպեսզի հետո բացահայտվում է, որ փաստորեն պետք է շինարարական կազմակերպություններ, ոչ թե շինարարներ արել, այլ ինքը փաստաթղթերով ինքը չուներ լիցենզիա, դիմել է ուրիշ շինարարական կազմակերպությանը, սա է լիցենզիա ունեցել շինարարություն, այնպես է միատել շինարարության նկատմամբ հսկողություն իրականացնող ուրիշ ֆիրմա պետք է լինի, պարզվում է այսպիսի փաստաթղթերով հանել են համապատասխան նախագիծ շինարարությունը արել ու հիմա չեն կարողանում բացահայտել ով է շինարարությունը իրականացնել։ Այն դեպքում, երբ որ Կարեն Նազարյանը 220,000 մոտ 40 անգամ ուղարկել է և այդ շինարարը ստորագրել է, որ ես ստացա։ Հիմա դիմում ենք, որպեսզի քրեական գործ հարուստվի մի քանի փաստերով, առաջի փաստը, որ լավ ով է, որ անօրինական շինարարությունը կարա աղետային հետևանքներ առաջանա, երկրորդ, որ փաստորեն յուրացում է տեղի ունեցել, այս մարդը վերցրել է գումարներն, ասում է, ով է շինարարություն իրականացրել, երրորդը, որ շինարարական կազմակերպությունը կեղծ թղթեր է ներկայացրել, հաշվետվություններ է տվել, որիքով թե ինքը շինարարությունը իրականացրել, բայց պարզվում է ինքը չի արել, այս մարդն է արել, որտեղ ինքն է բանվորներին և այլն վարձատրել, և վերջինը, որ չորրորդ կազմակերպություն կա, որ իրտեղ է դիմել է քաղաքապետարան, որ հսկողություն է իրականացնում, ընդհանրապես հսկողություն չի իրականացրել։ Հիմա 4 տարին է քրեական գործը հարուցվել, 4 տարին է Կարեն Նազարյանին տուժող չեն ներգրավել, ինչի համար, որովհետև ինչ-որ ծանոթություն, սիրեմ, խնամի բարեկամ, մինչև այսօր 4 տարի, մենք ունեցել ենք երևի 20 դատական նիստեր, առանձին հանձնագործության մասին հաղորդումներ ենք ներկայացրել, քնչական մարմինը ինքը ունի ազատություն, դատախազության տված նոր խաղի կանոններով, քնչական մարմինը կարող է աշխատել նաև ի բարօրություն իր ու իր ընտանիքի, որտեվ դատախազությունը այսպիսի ստացել այդ միջավայր է ստեղծել։ Հիմա մենք մի բան ենք ուզում դատարաններից, ասում ենք, ասեք, ով է կատարել շինարարություն, լավ, թող իրանք քրեական պատասխանության չենթարկվեն, որ գնան քաղաքացիական թեկուզ, վնասի հատուցում ստացվի, և այլն որևէ բան տեղի չի ունեցել ու ինչ հետաքրքիր դեպքեր տեղի ունեցավ այս իրադրությունում։ Ուրեմն քննիչը, քնչականի պետի տեղակալը, փորձակրության ժամանակ հայտարարում է, որ ինքը երկար տարի աշխատելով քնչականի պետի տեղակալ, գործարանատեր է դարձել, ունի բազմաթիվ գործարաններ, որոնք 200 միլիոն դրամից ավել հարկ են տալի ամեն տարի, ուղիղ կոռուպցիոն։ Ուրեմն այս մասին հրապարակում ենք անում, ասում ենք հենց մի հատ այդ ապօրինի հարստացման մասին օրենքով մի հատ տեսեք, այս մարդը աշխատել է այս մարզում, քնչականի պետի տեղակալ, դատախազին ենք գրում, հրապարակում ենք անում, ասում ենք, ոնց կարող է, այն որ ինքն ասում է փորձագետի մոտ, ես ինքը այսպես խիզախ ասում եմ, վերջում էլ ասում է վարչապետի կինը ստիպեց 25 միլիոն դրամ տվեցինք իրան հիմնադրամին ու ամեն ինչ հաշտվել է, ծայր ենք հրապարակել, այսինքն այս սա չբացահայտվեց, այս շրջանում բոլոր գործերը մակագրվում է ինչ-որ դատավորի, այս դատավորը, չգիտեմ, առանց հիմնավորումների, առանց որևիցե իրավաբանական հիմնավորումների մերժում է բոլոր բողոքները, բողոքները գալիս են վերակնիչ դատարան, վերակնիչ դատարանը նոր խաղի կանոններով ազատ է, ինքը վերակնիչ դատարանին, ճիշտ է, իմ խորին համոզմամբ նախկինում մի քանի տարի առաջ ամենալավ դատարանը վերակնիչ քրեական դատարանն էր, հիմա վերակնիչ դատարանը ելի իր համար մտածում է, որ կարող է դատականակ տկայացնի կամ այն մյուս դատականակ տկայացնի, մենք ունեցել ենք այսպիսի, հա, եղավ դեպք, որ դատավոր մի դատավոր այդ շրջանում հասկացավ, որ հանցագործությունը, այս դեպքը ինքը որոշեց, ասեց վերացնել, որտեղ քննիչը չի բացահայտել, հետո այդ գնացինք վերակնիչ դատարանը, ասեցի չակերտա, որ մի հատ խելացի անկապ կներեք, ինչ-որ բան գրեց, բեկանեց, հետ ենկանք նորից այդ նույն դատարանի մեկ այլ դատավոր ճիշտ հակառակ որոշում կայացրեց։ Հիմա, այսինքն, կոպիտ ասած, ինչի մասին է խոսքը, այսպիսի դիրքորոշում եմ լսել, որ քնչական մարմնի աշխատավարձը ցածր է, իրանք ինչ-որ ձևով պետք է ընտանիք պահեն ու ընտանիք պահելու համար էլ ինչ-որ կարող է օրենքից դուրս գործողություններ պետք է կատարեն։ Հիմա քնչական մարմինները, եթե նախկինում իրանք պարտավոր են ցանկացած գործի շրջանակներում
հարցակնեին սրան, հիմա իրենք չեն հարցակնում դա։ Իրանք այն գործերն են վերցնում, հետաքննում, որտեղ կարող է իրանք կամ իրանք ընտանիքի տնտեսական շահը ավելանա։ Այն որուն, հենց տնտեսական շահը ավելանումա, դատախազությունը իմանում է այդ մասին, ինքը գիտի։ Գիտի, որ տեսնում է, որ այստեղ արդեն ակնհայտ հանցագործության դեպք կա։ Եվ ընդհարում է տեղի ունենում։ Ընդհարում տեղի չի ունենում։ Ինքը համաձայնություն է տալի, որ այդ հանցագործությունը չբացահայտվի և դատախազության անդամի ընտանեկան վիճակն է լավանում։ Հիմա այսինքն ստացվում է երկու կողմերի աշխատանք, երկու կողմերի աշխատանք ի վնաս հանցագործության, Հայաստանում հանցագործության, չգիտեմ, բարգավաճման, հանցագործությունների չբացահայտման ու նաև այն հին կապերն էլ, որ նախկինում եղել է կապեր դատախազությունների, չգիտեմ, տարբեր ասիաների ու բոլորն էլ պաշտոններով զբաղվում են, այդ հին կանոններն աշխատում են նաև ազդում են դատարանների վրա։ Բարձրագույն դատական խորհրդին էսի չի հուզում, որովհետև բարձրագույն դատական խորհրդը նոր է առաջացել, բարձրագույն դատական խորհուրդն էլ փորձում է իր խաղի կանոնները բերի, որ դատարանները իրենից վախենան, իրենից կախված լինեն, ու իր համար էլ կարևոր է, թե բարձրագույն դատական խորհուրդը ինչ է մտածում։ Այն նախկինում դա անում էր վճռաբեր դատարանը ու արդարադատության խորհուրդը, հիմա անունն է փոխվել, դարձել է ԲԴԽ կամ չգիտեմ ուրիշ բաներ, բայց իմաստը դրանից չի փոխվում, այսինքն դատարանները պետք է հանցագործությունները պետք է բացահայտվեն, այս հասարակական պահանջը պետք է դրվի ու հանցագործությունները բացահայտվի։ Ես գործ ունեմ, էլի կներեք, էլի ուրիշ գործով ասեմ։ Այո, օրինակներ կա։ Օրինակ Նարա Սպան երկար տարիներ բիզնեսը վարում Հայաստանի Հանրապետություն։ Նարա Սպանի 5-6 աշխատակիցներ յուրացումներ են արել, ապրանքները հավնել են, գումարները վերցրել են, յուրացել են։ Ուրեմն 5-6 հանցագործության մասին հաղորդում ներկայացրեցինք։ Առաջի ձեր կարծիքով, այսինքն 5 տարբեր մարմիններ գնաց հանցագործին, որ սա յուրացրել է այս խանութների գումարը, նա վերցրել են, յուրացրել են ու չեն ներկայացրել ընկերությանը։ Առաջի արձագանքը ո՞րն էր, որ առաջի արձագանքը ոստիկանության կամ քնչական մարմինները գալիս էին մի հատ այդ ընկերություն, ասում են, բերեք ստուգենք, տեսնենք բյուջեի ձեր հարաբերությունները, այսինքն իրանք իրանց դիրքը փորձում են օգտագործել էլի իրենց, իրենց պետերի, իրենց ընտանիքի անդամների տնտեսական վիճակը, մինչև այսօր Շենգավիթի բաժնում քննվում է, 3 տարի անցել է, հլը քննիչները մտածում են, էլ հլը կանչում են տարբեր անձանց ստուգումներ են փորձում նշանակեն, փորձում են ուրիշ ուղղությամբ տանեն, որ ընկերությունն ասի, լավ, չեմ ուզում այդ գումարները, 40 միլիոն դրամ հափշտակել են, չեմ ուզում դա, որովհետև իրավապահ մարմինները իրենց լիազորությունների շրջանակներում փորձում են խոչընդոտներ ստեղծել։ Վերջի օրինակն էլ ասեմ, էլ ես նարարի հետ կապված, ուրեմն մի քաղաքացի, էլի պատակից գողությունը, ամենապրիմիտիվ հասարակ գողությունը, պատը եղել է սեյֆ, պատի սեյֆը քանդել են մյուս կողմից, նույն պատն է եղել, այն մյուս կողմից վերանորոգման ժամանակ տեսել են սեյֆը, բանկարկայով կտրել են սեյֆի հետևը, 30,000 դոլար ռիսկ եղել, գողացել են, այդ բանը կծել են ու փակել են, այդ հանցագործությունը անցել է 3 տարի, չի բացահայտվում։ Ինչի չի բացահայտվում, որովհետև էլի քնչական մարմինը չի կարողանում գտնի ով է գողացել, ակնհայտ է, հիմա այս մյուս հարևաններն էլ մի քանի անգամ գողության համար դատապարտված անձիկ են, հիմա քնչական մարմինն ասում է, չեմ կարողանում գտնել ով է արել, երկու տարբերակ կա, չէ՞, բնականաբար, եթե ինչ-որ մեկի տանից գողություն են անում, կամ այդ տան տերն է, կամ ըստ վարկածի նյութերը մեզ չեն էլ բերել մինչև հիմա, որ ֆայլաբազարից աշխատող մեկին է տեղ աշխատել է ինքնատարել, լավ, մեր քնչական մարմինները չեն կարողանում ֆայլաբազարի այդ մարդուն հայտնաբերել, որպեսզի հանցագործությունը բացահայտվի, բայց էլի դատախազության դրված այդ սխեմայով, այդ խաղի կանոններով, բոլորի համար ակնհայտ է ով արել, քնչական մարմինը չի բացահայտում, դատախազությունը աշկափակում, ընդ որում որպես դատախազության ամենայն պատասխանությամբ հայտարարում են, որ շատ դատախազներ դատական միստերի ժամանակ գալիս են ու սուտ են խոսում, դատախազին թվում է, որ ինքը պետք է, դատախազները մոռացել են, որ իրանք անկախ մարմին են, որ իրանք օրենքների կատարմանը պետք է հետևեն, որ իրանք ոչ ես կողմից են, ոչ այն կողմից են, ու եթե հանկարծ մեգադրանքը պաշտպանելու ժամանակ նոր բաներ էի հատ գալի, որ օրենք իրանց թույլ է տալիս հրաժարվել մեգադրանքից կամ այս ուղղությամբ տանել կամ այն ուղղությամբ տանել, դատախազները գալիս են, կանգնում են, խաբում են դատարանում, սուտ ցուցմունքներ են տալի ու իրանց թվում է, որ սա այսպես է, նախկինում ցես չի եղել,
Bu դատախազությունը հիմա դարձել է մի հատ մարմին, որը առանձին դուրս է եկել, այդ բոլոր կապանքներից դուրս է եկել ու քաղաքի կանոնները խճճում է իրավիճակը, հավանաբար տարբեր մարդկանց աչքին թոս փչելու համար ու սենց իրավիճակներ մենք ունենք։ Ես բազմաթիվ կարող եմ դեպքեր ցույց տալ, որ հանցագործությունները չի բացահայտվում, քնչական մարմինները չեն կատարում։ Ես իմ ասած վերջի դեպքով, գողության դեպքով 3 տարի անցել է, մենք ուզում ենք ասենք լավ, գործի նյութերը բերեք, տեսնենք քննիչն ինչ արել, էլի ֆոկուսներով դատարանների հետ համագործակցելով նյութեր անգամ չի բերվում, որպեսզի մենք բանա, այսինքն սա մեծ համակարգային լուծում է պահանջում, պետք է, չգիտեմ, որոշակի պետք է հարցեր առաջադրվի, դատախազությանը պետք է ուղղություններ տրվի, պետք է պահանջներ դրվի, ու այս բոլոր հարցերին պետք է պատասխան լինի, հակառակ դեպքում մենք հլը գնալով ավելի բարգավաճում հանցագործությունը, որովհետև կարևոր չի, թե դու հանցագործություն կատարել ես, թե չէ, կարևորը ճիշտ մարդկանց հետ, ոնց որ թե ճիշտ վայրում ընկերություն անես կամ, չգիտեմ, հարազատություն անես ու դու կմնաս անպատիժ։ Պարոն Հայրապետյան, դուք ասացիք, որ քննիչների աշխատավարձը ցածր է եւ նրանք այլ միջոցներով են փորձում այսպես իրենց օրվա եկամուտը եւ այլն։ Նայեք, դատավորների աշխատավարձը բարձրացավ, դրանից ինչքանով դրական հա լուծում տրվեց, եւ նույնը եթե քնչական աշխատողների աշխատավարձը բարձրանա, դրանից ինչքանով այսպես գող ձեռքը չի այլևս գողանում։ Դատավորների մեծ մասը, այս երիտասարդների մեծ մասը շատ նորմալ արդարադատություն իրականացնում են, այս նոր ընտրված դատավորները, այդ նախկինները, նախկինը չի կարող, նախկինը որ սովորել է վերցնել, ինքը չի կարող, այսինքն այս ներկաները բարձր աշխատավարձը իրականում օգնում է, ու ես շատ հանդիպել եմ այս մեր նոր երիտասարդ դատավորներից, որ իրանք մտքով անգամ չի կարա չանցնի, որ ինքը կարող է ուրիշ կողմնակի ճանապարհով, որովհետև հետո նոր սերունդը իրանք ուրիշ ձև են մտածում։ Գոնեք ես իմ երեխաների մտածելակերպը, որ նայում եմ, հասկանում եմ, որ ինչ-որ երկար ժամանակ ես ուրիշ ոլորտում եմ եղել, իրանք ուրիշ ոլորտում են, այսինքն երիտասարդներին պետք է ամեն կերպ առաջտալ և այդ որ մեզ բոլոր համակարգից ամենալավը դատարաններն են աշխատում, էլի այսօրվա վիճակով այդ 1-2-3 թյուրիմացությունները, էլի 1-2-3 չէ, որոշակի այդ կապերը եթե հանենք, էլի դատարանները քիչ թե շատ նորմալ են աշխատում, իսկ դատախազությունը իմ խորին համոզմամբ ընդհանրապես չի աշխատում, դատախազը աշխակապություն է, դատախազությունը աշխակապություն անում, որ իբրև թե աշխատանք են իրականացնում, ու դատախազությանը թվում է, որ իրենք այնքան կարող են համոզիչ ներկայացնել, չգիտեմ ում են զեկուցում կամ չեն էլ զեկուցում ավելի վատ, որ համակարգը այսպիսին է, ու իրենք չեն էլ կարողանում հանցագործում կատարած անձանց չեն կարողանում բացահայտել ու չեն կարողանում բանդ, այսինքն որը մեկը պատիժ չի կրում, ոչ թե նրանից է, որ չեն կարողանում իբրև թե մեխանիզմներ չունեն, չէ, չի կարողանում աշխատել, ինչի կարող է աշխատել իրենք, այն նախկին օրենքներով լավ կարողանում էին աշխատել, ու քնչական մարմինները լավ աշխատում էին, ամեն ինչ բացահայտվում էր, հիմա դատախազության նոր խաղի կանոնները, տեսեք, այսպիսի նախկինին, որ ասեցի օպերատիվ օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնող մարմինների շատ բան էր կախված, որովհետև ազգային անվտանգության ծառայությունում էին իրենք, հիմա այս նոր նաև կան որոշակի ոստիկանությունում, որ իրենք այդ գործակալական ցանցի միջոցով կարողանում են բացահայտել հանցագործությունները, բայց մեր դատախազությունը ասել անդեր, որ այս օպերատիվ հետախուզական միջոցառումների տվյալները հասանելի չի դարձնում տուժողին, փաստաբանությանը, և կարողանում է սա կեղծել, աղավաղել ու մինչև շատ գործերը, օրինակ այդ օրինակ դինում են դատարան, ասում են այսպիսի օպերատիվ տվյալներ ունենք, որ ես անձը հանցագործում է կատարել, խնդրում ենք ձայնալսելու հնարավորություն տուր, բայց խախտում են, այդպիսի օպերատիվ տվյալներ չկա, գործերից մեկով էլի պայքարում ենք մինչև 3 տարի 4 տարի, ասում ենք ի՞նչ տեղեկությունները, չկա, էլի հետևում կանգնած է դատախազությունը, դատախազությունը սենց կներեք սերի կարդինալի միջոցով փչացնում է մինչև ու՞ր պետք է, ու չի էլ կարողանում նորմալ իրավաբանություն անի, ասեմ, որ դատախազության այսօրվա դատարաններում ներկայացած իրավաբանությունը շատ ավելի, գիտեք, իրավաբանությունը հստակ գիտություն է,
պատրանքային չի։ Այս դատախազությունը իրավաբանությունը սարքել է ռոմանտիկ ինչ-որ գիտություն։ Այսինքն ամեն ինչ հիմա կարելի է իրավաբանության մեջ։ Անգամ համոզել է, հա։ Անգամ համոզել չէ, տեսեք, օրինակ, չգիտեմ, անուններ չեմ ուզում տամ, բայց ամենաբարձր մակարդակով, ամենահնչեղ գործով, դատախազության ներքով ավելի բարձր խափանման միջոցը կալանքը փոխվեց, բանը, շատ ավելի ցածր խափանման միջոցով ու դատախազությունը կամ իր բարձրության վրա չէ ու ընդհանրապես տեր չկանգնես քերական օրենքի հեղինակության, ասել ես ինչ եք անում, չի կարելի կալանավորված անձին փոխել երաշխավորությունով բաց թողել։ Այսինքն մեր դատախազությունը, իրավաբանությունը տենց ռոմանտիկացրել է մինչև վերջ ու այստեղ ինչ-որ, այսինքն դատախազությունը շահում է այդ իր նոր խաղի կանոնները ու չի կարողանում հստակ դեպքեր կա, որ անձը հանցագործություն է կատարել, դատախազությունը չի կարողանում բացահայտել, անձիկը էլ չեմ ասում կալանքի դեպքերը, մենակ հազվադեպ են կալանքի դեպքերը, բայց միջդեռ կալանքը ճիշտ է, պետք է հազվադեպ լինի, բայց այն դեպքերում, երբ որ անձը հստակ խախտում է նախաքննությունը, ազդում է նախաքննության վրա, չգիտեմ, եւ այլն, կամ չի կարող ներկայանալ վարույթն իրականացնող մարմին, որ շատերը թողեցին գնացին, ԵՖԵՎ-ի դատախազության մեխնա, դատախազության ազավագումնա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ։